Հաջորդը բեմ հրավիրում 2, Քեսյան Զվարթ, Հովնանյան Զվարթը։ Գաշտագու Համշենի բանաստեղծուհի Անգին Քեսյանի «Խոսք անգիրը»։ Զվարթ, քիչ մնաս կոյն այդ ցոյք։ Խոսք կա, որին շատ պետք են իս, խոսք կա, լսուշ հեչ ուզիլ չիս, խոսք կա, սիդդ գուրախցնե, խոսք կա, սիդդ ձագե, գիշտա, խոսք կա, օմուշ, հոմով, հոդով, գնդունիս տուն մեծ գարոդով, ընու լսիս տու, ժպտաս կու, տայ դու ցավը դել մոռնաս կու, խոսք կա, գլլի տնագի պես, խրի մտնու կու սեդիդ ներս, ինչքան ուզիս նոխոնուշ, ամեղ գնա հուն դեղավոյնուշ, խոսք կա, ցավը լավցնեգու, քու թացը չոյցնեգու, նիր օրեշտաս հետդ կու կա, մութ ջոմպնուտ ըն լուս կու դա, խոսք կա, կու կա էրգն ջոմպով, բոչոն գոչ պուսցնելով, մինչև մոտդ ըն կա հասնի, քեզի ալ հեչ պիտ վնալ չի։ Էգեկ չար խոսք իրար չասինք, բաց ճակատով իրար աշինք, երբ որ կյանքն աս հեռանում, հարկված օնում մենք թող օնում։